Ունիկալ եւ գերշքեղ մեքենա են բերել վաճառքի՝ Mercedes-Benz S580 2021 թվականի արտադրության, ամբողջությամբ օրիգինալ Brabus տյունինգապատված, միայն տյունինգի արժեքը 80,000 դոլար է, շարժիչը 4 լիտր, 503 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է իդեալական ու գործարանային վիճակում, AN6-ը R21-են, օրիգինալ Brabus, Michelin Pilot Sport անվադողերով, գնվել է Գերմանիայի ավտոսրահից, ընդհանրապես վթարված չի եղել, հնարավոր ամենահագեցած տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, աուդիո համակարգը Burmester 3D, ունի դինամիկներ նույնիսկ տանիքի վրա, ետևի անիվները ունեն ղեկի հետ պտտվելու հնարավորություն, նաև պանորամային տանիք, լուսարձակները Mercedes-Benz LED են, գործարանային, հնարավոր է նաև փոխանակում բարձր մեքենայի հետ, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, նստատեղերը գեղեցիկ կաշվով են, էլեկտրակառավարվող հիշողության ռեժիմներով, տաքացող և սառեցվող, հայելիները, ապակիները նույնպես, ունի նաև BSM համակարգ, աուդիո համակարգը գործարանային Burmester 3D է, ունի նաև շատ գեղեցիկ մուլտիղեկ սենսորային կառավարմամբ, լիպիստոկներով իր սկորստները փոխելու համար, նաև գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր 3D էֆեկտով, վազքը ընդամենը 33,000 կիլոմետր է, նաև բազում այլ էֆեկտներով, որը հնարավոր է փոխել իր մենյուի միջոցով, ունի նաև գեղեցիկ պրոյեկցիա, նաև երկրորդ շատ մեծ մոնիտորը, ետև տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ 3D էֆեկտով, որտեղ մեքենան և իր շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի նաև Apple CarPlay և Android Auto համակարգեր, դիմացի նստատեղերը ունեն նաև մերսման բազում ռեժիմներ, ունի նաև շատ գեղեցիկ պադսվետկա, որի գունային երանգները հնարավոր է փոխել իր մենյուի միջոցով, կլիմատ կոնտրոլ, վարելու կոմֆորտ, սպորտային, սպորտ պլյուս, ինդիվիդուալ և էկո ռեժիմներ, ունի նաև շատ մեծ պանորամային տանիք, վերխը սև է, սա դիմացի նստատեղերի ընդհանուր տեսքը, հիմա կանցնենք ետևի նստատեղերին։ Ետևի նստատեղերը նույնպես գտնվում են իդեալական վիճակում, ստեղ ունի առանձին երկու մոնիտորներ, նստատեղերը էլեկտրակառավարվող են, տաքացվող և սառեցվող հիշողության ռեժիմներով, ունի նաև շտորկաներ, սա ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։